Serge Narimanovic, Jakada Grekan Skhala, Amen Miharcuni, Mek Patasa. Դիտարկենք այս ամենը և հասկանանք. Հայաստանի Հանրապետության իրական ղեկավարները, ինչպես միշտ նշում ենք, ապա ամեն ինչ գալիս է այստեղից, դրա համար ասվել է, որ անգլիական դեսպանատունը հսկել, ինչպես է նա արձագանքում այս միտինգներին, այս հեղափոխությանը, քանի որ նրանք են հիմնական խաղացողը և տերը երկիր մոլորակ. Նրանք իրենց հրահանգները ուղարկում են Նատանյախուին և միևնույն ժամանակ Պուտինին. Միևնույն ժամանակ Նատանյախուն է ուղարկում Պուտինին. Լևոն Տեր-Պետրոսյանը անմիջապես կապված է Նատանյախուի հետ և Նատանյախուն է ղեկավարում Լևոն Տեր-Պետրոսյանին, որը իրականում Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես է. Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը հրահանգները ուղարկում է Նարիմանովին, թե Նարիմանովին ինչ կատարի. Նույն ձևով Պուտինն է ուղարկում, թե ինչ կատարի. Դրա համար կրկնակի Հայաստանը ոչնչացնում է Սերժ Նարիմանովը. Այս օրերին նաև հանդես եկավ երրորդ, ավելի ճիշտ երկրորդ լրտեսը, Ռոբերտ Քոչարյանը, որը Պուտինից և Լևոն Տեր-Պետրոսյանից ստանալով իրենց տաբրոն, օգնի Նարիմանովին, որպեսզի ճնշվի հեղափոխությունը Հայաստանում. Այս է ամբողջ ճշմարտությունը, թե ինչ սխեմայով է ղեկավարվում աշխարհը և միևնույն ժամանակ մեր հանրապետությունը. Եթե 88 թվականից, երբ որ 90 թվականի Սովետական Միությունը փլուզվեց, Լևոնը չլիներ Հայաստանի ղեկավար, ապա նրանք մեկ ուրիշ իրենց լրտեսին կդնեին, քանի որ ցանկացած երկրում նրանք, որը չունի միապետ, նրանք դնում են իրենց տրացով մարդկանց, որը նույնպես կարող է լինել այ, բայց սրանցից ոչ մեկը այ չէ, ազգադավի, և դրանով վերացնել, ոչնչացնել տվյալ երկիրը։ Այժմ դիտարկենք անվտանգության գործընկեր մեր Ռուսաստանին, ռուս ժողովրդի նկատմամբ ոչինչ չունենալով, դա Պուտինի մաֆիան է, Պուտինը ինքը նույնպես հանդիսանում է ջհուդ և միևնույն ժամանակ նույնպես գործակալ է, ինչպես այս երեք գործակալները. Ինչ է այստեղ կատարվում? Իբր Ռուսաստանի համար շատ կարևոր նշանակություն է այն երկու նեղուցները, որով Ռուսաստանը աշխարհի հետ կապ կունենա, եթե Ռուսաստանը ցանկանա այս կողմով. Բայց քանի որ Ռուսաստանը և ցանկացած երկիր գտնվում է բլոկադայի մեջ, ինչպես այս բոլոր երկրները բացի Բելարուսը հակադրվել են Ռուսաստանին, այս կողմով Ռուսաստանը ճանապարհ չունի, միայն ծովով պետք է բարձրանա, այդ դեպքում Շվեդիա, Նորվեգիա, Անգլիա և նրանք կդիտարկեն, թե ինչ բեռները Ռուսաստանը տեղափոխում, այս մասով Ճապոնիա, Հարավային Կորեա և Ամերիկա, դրա համար Ռուսաստանը, ավելի ճիշտ Պուտինը մտել է Էրդողանի հետևը, որպեսզի այս մասով նա կարողանա իր խարդախ գործերը կատարել և այստեղով դուրս բերի ռուսական ոչ հայտնի, կարելի ասել, զենքեր կամ ինչ-որ բաներ, որի համար նա զիջում է և Ադրբեջանին և Թուրքիային Հայաստանը. Եթե մենք ասում ենք Պուտինը դա հայերի բարեկամներ, այստեղ ոչ մի բարեկամական ոչինչ չկա. Դա 200 տարի կատարվում է այդ ամենը և 40 անգամ ավել զինված Ադրբեջանը, որին զինել է Ռուսաստանը, նա չի կարող Ռուսաստանը լինել Հայաստանի բարեկամ, եթե զիջում է մեզ է կռվի մեջ գտնվող, պատերազմի մեջ գտնվող պետության։ Միևնույն ժամանակ վերջերս S-400-ները և նրանց տեխնոլոգիաները Պուտինը վաճառում է Թուրքիային, եթե մենք դիտարկենք Թուրքիան, Սիրիան չկա, Ավանստանը, Իրաքը չկա, մնացել է Իրանը, այսինքն կամ Թուրքիան Եվրոմիության երկրների վրա, որոնք ՆԱՏՕ-ի անդամներ են, կամ Իրանի, կամ Հայաստանի վրա պետք է գցի այդ զենքերը, որը Ռուսաստանը վաճառում է նրան։
Այսինքն բոլոր պայմաններում Ռուսաստանը մեզ բարեկամ և անվտանգության գործընկեր չի կարող լինել։ Ֆակտը ցույց է տալիս, որ Ռուսաստանը ընդհանրապես մեզ ընկեր չէ։ Եվ եթե Ռուսաստանը մեր գործընկերն է, Ռուսաստանը պետք է անմիջապես հայտարարեր Պուտինը, որ Սերժ Նարիմանով, դու քանդել ես Հայաստանը, իսկ մեզ հարկավոր չէ աղքատ և տնտեսությունը ոչինչ ասած Հայաստան գործընկեր, մեզ որպես գործընկեր անհրաժեշտ է ուժեղ գործընկեր, և անմիջապես, եթե նրանք իրենց լծակները օգտագործեին, Նարիմանով ինքը փոխարինեին Փաշինյանով, այսինքն բոլոր պայմաններով դուրս է գալիս, որ ոչ մի պայմանով Ռուսաստանը մեզ բարեկամ և ռազմավարական գործընկեր չի կարող լինել։ Շատ կարճ եմ ասում այս ֆիլմը, այժմ դիտարկենք ՀԿԿ հանցագործներին։ Եթե մենք դիտարկում ենք այստեղ Լևոն Տեր-Պետրոսյանը փչացրեց Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով, որոնք իրենց հերթին փչացրեցին Հայաստանում մոտավորապես 10-12,000 բարձր պաշտոնյաների, որոնց վրա նրանք ունեն նաև ալիբի, որոնց լափամանից ինչ-որ չափով նույնիսկ մի 30-40 միլիոն դոլար փող է հատկացվել, դրա համար երբ որ կատարվեց մայիսի 1-ի քվեարկությունը, սրանք չեն կարող քվեարկել Փաշինյանի օգտին, քանի որ սրանք բոլորը ունեն մեղքի զգացողություն, և այդ պատճառով նրանք քվեարկեցին ընդդեմ Փաշինյանին։ Եվ ինչ է պետք անել այս պայմաններում։ Լուծումները հետևյալն է, արտասահմանում գտնվող հայերը պետք է անմիջապես հասկանան, թե այդ սրիկաները ՀԿԿ-ական որտեղ ունեն բիզնեսներ, բռնագրավել արտասահմանում ՀԿԿ-ի անդամների գույքը, օրինակ ունեն տներ շատ թանկ, անմիջապես տվյալ երկրի կառավարություններին դիմել, որ սա գող ավազակ է, նարկոբիզնեսով է զբաղվում, և նա չէր կարող այսքան գումար ունենալ Հայաստանում, և չէր կարող տվյալ երկրում գնել նման տիպի պալատներ, արտասահմանում խոչընդոտել նրանց բիզնեսներին։ Հասկանալ է ինձ ձևով կարելի է կատարել, օրինակ խանութներ եթե ունեն այնտեղ, հասկանալ է կարելի է միջոցներ ձեռնարկել, և որպեսի այդ ապրանքը հին է կամ մարդիկ են թունավորվել, և այլն։ ՀԿԿ-ի բանկային հաշիվները ճշտել տվյալ երկրում, եթե ունեն այսպիսի գույք կամ բիզնես, որտեղից ունեն բանկային հաշիվներ, խոշոր բանկային հաշիվներ, և սառեցնել այդ հաշիվները, ստեղծել պատճառ և դուրս հրավիրել արդ երկրից, դա արդեն հասկանալի է ինչ ճանապարհով կարելի է անել, ինչ կեղտոտ ճանապարհով նրանք են այս ժողովրդի հետ վարվում, նույն ճանապարհով կարելի է նրանց գրպանը, և այլն, և այլն, հասկանալի է, թե ինչպես խոչընդոտել նրանց հանգիստը արդ երկրներում, հասկանալի է, որ նրանցից ոչ մեկը Հայաստանում չի հանգստանում, և դա նույնպես խոչընդոտել նրանց, կարելի է այդ երկրից վտարել նույնիսկ։ ՀԿԿ-ականների երեխաների ուսումը արտերկրում, գտնել որտեղ են նրանք սովորում, և նույնպես ապացուցել, և այդ բուհերին դիմել, որ գողացած փողերով նարկոբիզնեսով զբաղվող այդ սրիկաները իրենց երեխաներին ուղարկում են արտերկրից սովորելու, վարկաբեկել նրանց բիզնեսները, հասկանալի է ինչպես, և Հայաստանի Հանրապետությունից տեղատվական էջը հարկավոր, որպեսզի նրանց բոլորի անդամների և ընտանիքի անդամների և բարեկամների արտասահմանում գտնվելը ճշտվի անուն ազգանուններով, որպեսզի արտերկրի հայերը կարողանան այս հարցերը լուծել, դրանով նրանք կգտնվեն նաև խուճապի մեջ, և ինչպես երեկ էր, այդ նույնը չեն կատարի։ Բայց ասա որ դիտարկենք կների այս նկարի տերը, որ սա վերցրել եմ իր նկարից, 2018 թվականի ազգասպանություն։ Մենք ցեղ չենք հայերս, մենք ազգ ենք, և դրա համար 15 թվականին 1900 նույնպես ազգասպանությունը կատարվել, ոչ թե ցեղասպանություն, ցեղերը ռուսը, ադրբեջանցին, թուրքը, քանի որ նրանք 1000 տարուց ավելի, և ադրբեջանը 100 տարեկան պատմություն չունի, իսկ 22,000 տարուց ավելի պատմություն ունեցողները Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիա,
Չինաստան, Ճապոնիա, Հայաստան, դրանք բոլորը ազգեր են։ Եվ այս 25 անդամները, ինչ է տեղի ունեցել սրանց հետ, և սրանք կարող են, Նիկոլը եթե պարս ներկայացնել, կարող են մի մասը անցնել Նիկոլի կողմը։ Դիտարկենք Ռևազի ոչխարները այդ ֆիլմից։ Այս անասունը կերել է ամենից շատ է, հերթականությամբ 34, 37, 14 միլիարդ դոլարներ։ Սրանց պայը ընկել 1, 2, 10, 20 միլիոններ, և միևնույն ժամանակ և մարդասպանությունների, և կողոպուտի, և այլ հանցագործությունների հեղինակներ են սրանց։ Փաշինյանը պետք է հայտարարել, որ նրանք ունեն իրենց մեղքի բաժինը, բայց նրանց ստիպել են ունենալ այդ մեղքի բաժինը, փչացնելով նրանց, և այդ բոլոր նրանց մեղքերը դրանք ջրի երես չի հանվի, և դա ընդհանրապես չի քննարկվի։ Միայն այս օրհասական պահին նրանք պետք է կատարեն ազգին նպաստող քայլեր։ Այդ դեպքում սրանցից մի մասը, հայեր են, նրանք կմիանային և կքվյարկեին Նիկոլի օգտին։ Քանի որ սրանց բոլորի տվյալները ճշտված է, այստեղ կան նաև այլ ազգիներ, բայց ընդհանրապես մի 15 հոգի անմիջապես կմիանային, եթե իրենց դրանից հետո քրեական և պետական հանցագործի պատասխանատվության չի ենթարկվել, քանի որ նորից եմ կրկնում, սրանց բոլորին փչացրել են այս երեք սրիկաները, և այս փչացածները հիմնականում մեծ մասը մեղք ունեն, իսկ փոքրագույն մոտարապես 20 հոգի մեղք չունեն, որովհետև ստիպողաբար են նրանց փչացրել։ Այսքանը պետք է լավ հասկանալ, և նորից պետք է հսկել Անգլիայի դեսպանատունը, ինչպես է արձագանքում հեղափոխությանը, ինչպես նաև համոզել այս 55 սրիկաներից գոնե 10-20 հոգու, որ ձեր նկատմամբ ոչ միայն վենդետա, այլ դրանից հետո նաև քրեական հանցագործությունների, թեկուզ մարդասպանության ներկաներ կամ մասնակիցներ, որոնց 20-ը դրանք մարդասպանությունների հետ կապ չունեն, միայն կողոպուտի հետ ունեն, նրանց կներվի այդ ամեն հանցագործությունը, և այդ դեպքում նրանք կմիանային հեղափոխությանը։ Այստեղ միայն միացավ մեկ անձնավորություն ՀԿԿ-ից, որը մաքուր էր, իսկ մնացածը, որին Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով կանչել էին և հաթաթա տվել, որ պետք է քվեարկեք դեմ, նրանցից 20 հոգի մոտավորապես կարող է կոմ քվեարկել։